Գյուղնում գին ռմբակոծ ցանտակի հայտնվել 3 կեսօրի մոտ։ Բնակիչներից ոմանք այդ պահին գյուղամիջում էին։ Ամեն ինչ կատարվել է նրանց աչքի առաջ։ Ականատեսները մանրամասն ներկայացում են ողջ եղելությունը։ Բոմբան էին դրան եկար է այդ տարակար։ Սեղասենի տոնը ծրել տվալ էին 3 տոնը ծրել տվալ։ Անե են Գրիգորյանս բալով տոնը ակսկուլ ծրել տվալ ընդ դղայրը դիրավոր բար։ Նենի քրահանը 3 գյուդին դկանաս, անե մը հայաթումն դկանաս դե ուժը դա որ բոմբը ուժը սանա ուժը թակն մանը դի պայնչանի դի տեսը ուվալ չկենա։ Եկան տալ ուժը շտեղ ա ուժը լող ծրել տվալ։ Մին կլե գաստը ճակատերնալա մի կաստի մոս կնե գա ուժը 3 կատա։ Գյուղացիների համոզմամբ ռազմական ավիացիան է հարվածել բնակավայրին։ Ռումբեր են պայթել ոչ միայն գյուղի կենտրոնում, այլև հարակից անտառապատ տարածքում։ Մահաբեր ռումբից մնացել է պարաշուտի մնացորդներն ու ավերածությունը։ Քանակա պարաշուտերը։ Դասն ծամարից ասրվել է։ Ականջ մի կամ քշած աչի մի կամ անարա պարաշուտը կամ գա պարաշուտը կամ գա։ Հետո եկան քաշած տեսնանք այդ պարաշուտը պենը կա փալազմնա ճիշտ մին դաչել։ 4 սատ նախը։ Հա։ Իսկական բոմբը սայաստը քչել, բայց նա ռակետայա թխալ։ Ռակետան ոչ չեմ, այս համալոտան դիշ։ Բայց սա բոմբը, պարաշուտա բոմբը ու վերա քչել։ Դուք տեսաք, լե այդքանը ծեր։ Հա, հա, դուք անկանե քշան, մենք դա քշան, քշնայս նկատավ։ Ննգիում մասամբ վնասվել են ենթակառուցվածքներ ու բնակելի տներ, ոչնչացվել են ընտանի կենդանիներ, բարեբախտաբար զոհեր չունեցանք։ Գյուղի բնակիչներից 2-ը թեթև վիրավորում են ստացել, մի շարք բնակարաններ զգալի չափով տուժել են։ 10-15 մոտավորապես։ Տենց կոնկրետ ես չեմ կարող ասեմ, էլ որտեղ դիրքերից է մեկը տեսել, սենց այնա մեր տունը, եկել են որ լողանանបាន, ոչի բան չկա սաղավերածա։ Կարևորը զոհ չունեցանք, ավելացնում է Արմեն Նասիբյանը, զրուցակիցս աշխարազորային է, հրետանավոր, վստահեցնում է թշնամին ճարահատյալ է հարվածում խաղաղ բնակավայրերին, ինչ որտեղ հաստատ խոշոր կորուստ են ունեցել, իսկ ամենագլխավորը առաջնագծում ամուր են կանգնած մեր տղաները։ Նենց ենք պահում մեր դիրքերը, նենց ենք կազմակերպած պահում, չի կարա մտնի 100% այո ասում։ Միջև վերջին փամփուշներ կկրվենք։ Գենադի Երեմյան, Մելուժան Մարտիրոսյան, Անդրանիկ Գրիգորյան, օր